Ողջույն։ Շարունակում ենք մեր ամերիկյան հանդիպումները։ Հրաժեշտ տալով ազատության արձանին ուղղություն վերցրեցինք դեպի Լաստանավ, որը ազատության կղզուց մեզ տեղափոխեց հարևան Էլլիս կղզի։ Այն գտնվում է Հադսոնի, այսինքն Հուդզոնի գետաբերանին, Նյու Յորքի ծովախորշում եւ մտնում է Նյու Ջերսի նահանգի կազմի մեջ։ Սա Միացյալ Նահանգների ներգաղթի ամենախոշոր ընդունման կետն էր, որը գործել է 1892 թվականի հունվարի 1-ից մինչև 1954 թվականի նոյեմբերի 12-ը։ Այն Ամերիկայի Միացյալ Նահանգների ֆեդերալ կառավարության սեփականությունն է եւ գտնվում է ազգային զբոսայգիների ծառայության իրավասության ներքո, փաստորեն հանդիսանալով ազգային արգելոց։ Սակայն ամեն ինչի մասին հերթով։ 17-րդ դարի սկզբին Էլլիս կղզին ոչ ավելի քան 2-3 ակր հողակտոր էր Հադսոն գետում, Մանհեթենից անմիջապես հարավ։ Մոհեգան բնիկ հնդկացիների ցեղը, որը բնակեցված էր մոտակա ափերին, կոչում էին այն Կիոշք կղզի կամ Գուլի, այսինքն ջայի կղզի։ 1628 թվականին հոլանդացիները գնեցին կղզին եւ նվիրեցին ոմն Մայքլ Պաուին, ով վերանվանեց այն ոստրերի կղզի, քանզի այդ տեղի լողափներում անչափ շատ էին տարածված այդ կակամորթերը։ 1664 թվականին բրիտանացիները զավթեցին տարածքը եւ մի քանի տարի անց այնտեղ մի խումբ ծովահենների կախաղան հանելուց հետո վերանվանեցին կղզին Գիբեթի կղզի։ Գիբեթը կախաղանի կառույցն էր։ Այս անունը մնաց ավելի քան 100 տարի մինչև անկախության համար ընթացող պատերազմի տարիներին նյույորքյան առևտրական Սամուել Էլլիսը գնեց փոքրիկ կղզին 1785 թվականի հունվարի 20-ին եւ տվեց իր անունը։ Էլլիսը մահանում է 1794-ին, իսկ 1808 թվականին Նյու Յորք նահանգը 10,000 ամերիկյան դոլարով գնում է կղզին։ Երկրի ռազմական ղեկավարությունը այստեղ կառուցում է զինանոցներ։ Մինչ այդ արդեն ընդունվել էր ներգաղթի ֆեդերալ առաջին օրենքը, ըստ որի իրավունք էր տրվում Ամերիկայի Միացյալ Նահանգներում 2 տարի բնակեցված սպիտակամորթ բոլոր տղամարդկանց ստանալ քաղաքացիություն։ Էլլիս կղզին, որի տարածքը այսօր կազմում է 11 հեկտար, ստեղծվել է բնահողից, որը բերվել է Նյու Յորքի մետրոպոլիտենի շինարարությունից։ Կղզին գտնվում է Մանհեթենի հարավային հրվարդանից մոտ 1 կիլոմետրի վրա։ 1892 թվականին այստեղ կառուցվեց ներգաղթի ծառայության դիտակետը։ 5 տարի անց ի սկզբանե կառուցված փայտյա շինությունները հրդեհվեցին, իսկ 1900 թվականին Boring and Tilton ընկերության նախագծով կառուցվեց նրբագեղ մի շենք, որը գեղեցկացնում են 4 պղնձե գմբեթները, որոնք պահպանվել են առ այսօր։ Այսօր այստեղ թանգարան է, որը ներկայացնում է ոչ միայն այս կղզու, այլ նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների ներգաղթի ամբողջական պատմությունը։ Շենքը զբաղեցնում է 9300 քառակուսի մետր տարածք, ուր հավաքվել են շուրջ 2000 ցուցանմուշ, 1500 լուսանկար եւ ականատեսների ձայնային վկայություններ։ Այստեղ կա գրադարան, կինոսրահ, ծագումնաբանական կենտրոն, ուր այցելուները կարող են ուսումնասիրել իրենց ներգաղթի տոհմահին պատմությունը։ Սա երկրի խոշորագույն թանգարաններից մեկն է։ Էլլիս կղզին 1892-ից 1954 թվականներին հանդիսանում էր երկիր ներգաղթողների փաստաթղթերի ձևակերպման տրանզիտային կետ։
20-րդ դարի սկզբում ներգաղթի ամենաթեժ տարիներին այս դարպասներով անցել է օրական 5000 մարդ եւ այսօր մոտ 100 միլիոն ամերիկացի իրենց տոհմում կարող են գտնել նախնիների, որոնք անցել են այստեղով։ Երևի հենց դա է պատճառը, որ այս կղզին ավելի հոգեհարազատ է ամերիկացիներին, քան այն վայրը, ուր ենթադրաբար 1492 թվականին հասել է Կոլումբոսը։ Ամերիկացիների համար սա սրբազան կղզի է, որտեղով անցել է երկրի ներկայիս 40%-ը։ 1892-ից 1924 թվականներին կղզին ընդունել է ավելի քան 12 միլիոն մարդ։ Իդեպ դրանց թվում քիչ չեն եղել նաև մեր հայրենակիցները։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում հայերի հաստատման պատմությունն ընդունված է բաժանել 4 փուլի։ Առաջին փուլում մինչև 20-րդ դարի սկիզբը Ամերիկայի Միացյալ Նահանգներում ձևավորվել էին փոքրաթիվ հայկական համայնքներ։ Այդ ժամանակահատվածում երկրում հաստատվում էին եվրոպացի, ասիացի ու աֆրիկացի գաղթականների տարբեր խմբեր, որոնք ձևավորում էին ամերիկյան հասարակությունը։ Երկրորդ փուլում առաջին համաշխարհային պատերազմից ու հայոց ցեղասպանությունից հետո այստեղ են տեղափոխվում հազարավոր հայեր Արևմտյան Հայաստանից ու Թուրքիայի հայաշատ վայրերից։ Այդ ժամանակ ձևավորվում է հայկական սփյուռքը եւ այսօր Միացյալ Նահանգները աշխարհում թվով երկրորդ գաղթօջախն է։ Երրորդ փուլն ընդգրկում է երկրորդ համաշխարհային պատերազմից մինչև Արցախյան շարժումն ընկած ժամանակահատվածը։ Չորրորդ փուլի ընթացքում 1900-ականներից մինչև մեր օրերը Ամերիկայի Միացյալ Նահանգներն տեղափոխվում Հայաստանի եւ նախկին ԽՍՀՄ երկրների հազարավոր հայ քաղաքացիներ, ովքեր գաղթական էին դարձել Սպիտակի ավերիչ երկրաշարժի, Արցախյան պատերազմի, նորաստեղծ Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցող տնտեսական ճգնաժամի եւ Խորհրդային Միության փլուզման հետևանքով։ Ներգաղթողների շոգենավերը հասնում էին մինչև Նյու Յորքի ծովախորշի մուտքի մոտ։ Ուղևորների փաստաթղթերը ձևակերպվում էին հենց շոգենավի վրա եւ նրանց, ով արդեն անցել էր ստուգումները եւ զննումները, տեղափոխում էին Մանհեթենի նավահանգիստ, իսկ երրորդ կարգի ուղևորներին առողջության պատճառով անպիտան որակվածների հետ տեղափոխում էին Էլլիս կղզի։ Կղզում նրանք մնում էին միջինը 3-ից 5 ժամ։ Գլխավոր շենքում նրանք բարձրանում էին երկրորդ հարկ, գրանցման սրահ։ Բժիշկներն ու բուժքույրերը վերևից հետևում էին եւ արդեն իսկ նկատում էին նրանց, ովքեր կաղում են, շնչահեղձ են լինում, հետո նրանց արդեն զննում էին գրանցման սրահում։ Խոտանված ներգաղթողների հագուստի վրա կավճով նշումներ էին անում հենց տեղում։ Մեծ անգլերեն «ի» տառը նշանակում էր աչքերի հիվանդություն, «L» տառը նշանակում էր, որ մարդը կաղում է, X-ը տկարամտություն, իսկ X-ը վերցրած շրջանակի մեջ իդիոտիա, այսինքն ապուշություն։ Զննումից հետո ներգաղթածները իջնում էին ներքև, ուր նրանց ուղիները կիսվում էին 3 մասի։ Աջ կողմից երկաթուղային տոմսարկղերն էին, որտեղից նրանք կարող էին մեկնել Ամերիկայի Միացյալ Նահանգների ցանկացած կետ, բացի Նյու Յորքից։ Ձախ կողմից գնում էին դեպի Նյու Յորք տանող լաստանավ, իսկ միջին անցումը դեպի ժամանակավոր կալանավորվածների սրահ։ Մասսայական ներգաղթի տարիներին մոտ 20%-ին ուղարկում էին այստեղ։ Դրանք նախ վատառողջներն էին, հետո քաղաքականապես անցանկալիները եւ հասարակության համար անպիտան մարդիկ։ Այստեղ էին պահում նաև այն կանանց, ում չէին դիմավորում, որպեսզի նրանք չդառնան շահագործման զոհեր կամ անբարոյականներ։ Իդեպ կանանցից շատերը փախչում էին իրենց երկրից, որպեսզի այստեղ ամուսնանան։ 1907 թվականի սեպտեմբերին միայն Բալթիկ շոգենավի վրա կար ավելի քան 1000 հարսնացու, եւ զարմանալի չէ, որ հաճախ ամուսնությունները գրանցվում էին հենց Էլլիս կղզում։ Այն ներգաղթածներին, որոնք համարվում էին անարխիստ, հանցագործ կամ բոլշևիկ, տեղավորում էին հանրակացարաններում եւ առաջին իսկ հնարավորության դեպքում որոշ հիվանդների հետ ուղարկում էին հետ։
Այստեղ թանգարանում կարելի է տեսնել ապրուստի եւ կենցաղի բոլոր պայմանները։ Ասենք, այստեղ ներգաղթողները քնում էին։ Սա զուգարաններն ու լվացարաններն են։ Իսկ ահա տարբեր ազգերի ներկայացուցիչների դիմանկարները, ուշադրություն դարձրեք այս դեմքերին։ Յուրաքանչյուրն ունի դաժան եւ երկարատև պատմություն, եւ դրանք պահպանվում են այս պատերի ներքո։ Իսկ այս սրահում ներգաղթածների անձնագրերն ու շոգենավի տոմսերն են, կրկին տարբեր ազգությունների։ Էլիս կղզին կարելի է հանդիպել նաև ֆիլմերում, ահա դրանցից մի քանիսը։ Օրինակ 1984 թվականին ռեժիսոր Ջերի Լոնդոնը նկարահանեց մինի սերիալ, որը պատմում է 20-րդ դարի սկզբին Ամերիկայի Միացյալ Նահանգներ ներգաղթած տարբեր մարդկանց ճակատագրերի մասին։ Ֆիլմը հենց այդպես էլ կոչվում է Էլիս կղզի։ Կամ ռեժիսոր Ջեյ Արի Էլլիս կոչվող կարճամետրաժ ֆիլմը Ռոբերտ Դե Նիրոյի հետ գլխավոր դերում։ Իտալիայի եւ Ֆրանսիայի կինեմատոգրաֆիստների նկարահանած ռեժիսոր Էմանուելե Գրիալեզեի Նոր աշխարհ ֆիլմը սիցիլիական էմիգրանտների ճակատագրի մասին է։ Իդեպ կղզին նկարահանվել է նաև Բրյուս Խամերսթոունի հանրահայտ Արևահովտի սերենադա ֆիլմում, երբ նվագախմբի երաժիշտները գովազդի նպատակով որոշում են դառնալ եվրոպական պատերազմից փախած փախստականի խնամակալ եւ այդ նպատակով գնում են Էլիս կղզի։ Էլիս կղզին պատկերված է նաև Ֆրենսիս Ֆորդ Կոպոլայի 1974 թվականին նկարահանած Կնքահայրը ֆիլմի երկրորդ մասում։ Հիշում եք, երբ ես նշեցի, որ Էլիս կղզու ներգաղթյալներին նշում էին տարբեր տարրերով։ Երբ փոքրիկ Վիտոն ժամանում է Էլիս կղզի, նա նշվում է շրջանագծով X-ով, որպես հոգեկան արատ ունեցող մարդ։
Եթե լինեք Նյու Յորքում, անպայման այցելեք Ազատության եւ Էլիս կղզիներ, որոնք դարձել են ողջ Ամերիկայի խորհրդանիշը։ Սակայն հաշվի առեք, որ ձմռանը խորհուրդ չի տրվում գնալ այնտեղ, քանի որ ջերմաստիճանը 0-ից ցածր է եւ քամին շատ է ցնցում նավակը։ Ուստի խորհուրդ ենք տալիս գնալ ավելի տաք ամիսներին, ապրիլից հոկտեմբեր ընկած ժամանակահատվածում։ Այսօր այսքանը, սակայն մեր ամերիկյան հանդիպումները շարունակվում են։ Հետևեք մեզ եւ չմոռանաք բաժանորդագրվել իմ YouTube-յան էջին։